Շնորհակալություն, պարոն Սահակյան, ես ինչքանով թվերը, եթե ճիշտ հասկացա, ինչքան է կարել այս մի տարվա ընթացքում, երբ որ ասենք սա ըստ էության արդեն երկրորդ երկարաձգումն է, եթե ճիշտ հասկացա, ասեցիք, որ շուրջ 100,000 գրքույկի թվայնացում է կարել, ասեցիք, որ կանխատեսվում է դեռևս 300,000-ի մոտ, հա, եթե ճիշտ տեսեցի թիվը, բայց ուզում եք երկարաձգում 1.5 տարի ըստ էության. Եթե մեկ նախորդ տարվա ընթացքում 100 ձեր ասած թիվը, հա, ինչքան էր, այդքան եք թվայնացրել, հիմա 1.5-ում ըստ էության մոտավորապես կրկնապատիկն եք նախատեսում. Նախ ուզում եմ հասկանամ ինչքանով է ողջամիտը դեպքում այս 1.5 տարին և որն է նախադրյալ տալիս մտածելու, որ հիմա ավելի արագ կստացվի դա անել, քան նախկինում, որտեղ կարող եմ միգուցե ավելի մեծ ժամկետ ուզեք, որ հետո մեկ անգամ ևս անհրաժեշտություն չառաջանա գալ ազգային ժողով և նորից ժամկետի երկարացում խնդրել, արձագանքի ժամանակը ընչեցնեմ նաև երկրորդ հարցը, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, ես թվերը մեկ անգամ ևս հնչեցնեմ, 2017-18 թվականին ուրեմն իրականացված աշխատանքների արդյունքում շուրջ 270,000 աշխատանքային գրքույկի թվայնացում, 2019 թվականին շուրջ 125,000, այսինքն արդյունքում մենք ունենք շուրջ 400,000 այս պահին թվայնացված, և ևս մեր գնահատականներով, նո, այսպես ասեմ, հարկային մարմնից ստացված տվյալների համաձայն, այս պահին շուրջ 350,000 վարձու աշխատողներ կան, ովքեր այս պահի դրությամբ հանդիսանում են վարձու աշխատողներ, և նրանց աշխատանքային գրքույկները թվայնացված ուրեմն չէ։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, թե որն է այն վստահությունը, ապա նշեմ, որ այդ վստահությունը մեր անցած ճանապարհն է, այն իմաստով, որ մենք որոշակի օրեն 2017-18 թվականների նստեության նաև այս կազմակերպական, այսպես հա, աշխատանքների մեջ ենք խորամուղ եղել և արդեն իսկ ունենք համապատասխան տեղեկատվական ենթակառուցված, որ հնարավորություն է տալիս արդյունավետ և արագ կերպով հաշվառել այդ աշխատանքային ուրեմն գրքույկները։ Այդ առումով ունեմ վստահություն, որ ժամկետը բավարար կլինի, էլի եմ կրկնում, գործընթացը ավարտելու համար, իսկ ինչ վերաբերվում է ավելի երկար ժամկետին, ապա այսպիսի մի միտք ուղակի, մենք գիտենք, որ ժամկետը ինչքան երկար ենք, այսպես ասենք, հա, սահմանում, այնքան մենք ավելի ուշ ենք անդրադառնում այդ խնդիրներին, և ես նշեցի, որ գործընթացը, որը որ մենք կազմակերպում ենք, սա, հա, կներեք, խնդրեմ, լավ, շատ բարի, իրականում դուք ավելի լավ գիտեք, ինչքան ժամանակում կարծնեք, իհարկե կյանքը ցույց կտա։ Երկրորդ հարցս հետևյալն է, ըստ էության աշխատանքային գրքույկի թվայնացում, դա մի տվյալ, որը թղթի վրա է գրած, իրան էլեկտրոնային տվյալ սարքելն է, չէ՞, պարզ ասած։ Հիմա ուզում եմ հասկանամ, եթե գործատուներից եք վերցնում այդ գրքույկները, պետությունը վերցնում է և այդ տվյալները ըստ էության թղթից փոխանցում է էլեկտրոնային տեսքի, այդ նույն տվյալները պետական եկամուտների կոմիտեում արդյոք առկա չեն, և ինչ-որ ավել տվյալ կա, որ աշխատանքային գրքույկում առկա է լինում, և այդ տվյալը արդեն պետական մեկ այլ սուբյեկտից, ում այդ տվյալները հայտնի են, հնարավոր չի վերցնել կամ զուգահեռաբար դա անել, համ գրքույկ, համ պեկ կամ միայն պեկ, էլի միատես հարաբերակցությունը խնդրեմ բացատրեք, էլի շնորհակալություն։ Շնորհակալություն, նախ պիտի նկատի ունենանք, որ պետական եկամուտների կոմիտեն եկամտային հարկի և պարտադիր սոցիալական վճարի անձնավորված հաշվառման ուրեմն համակարգը սկսել է վարել 2013 թվականից, այլ կերպ ասած, այս պահին պեկում կուտակված է տեղեկատվություն անձնավորված գործատուների և վարձու աշխատողների և նրանց վճարած եկամուտների մասին սկսած 13 թվականի հունվարի ուրեմն 1-ից։ Որոշակի ժամանակահատվածի տեղեկատվություն կա աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում, քանի որ նախորդ օրենսդրության համաձայն այդ անձնավորված հաշվառումը մենք էինք իրականացնում, սակայն ցավոք սրտի ամեն դեպքում մենք ունենք ժամանակահատվածներ, որոնց աշխատանքային ստաժը հաստատող հիմնական փաստաթուղթը շարունակում է մնալ աշխատանքային գրքույկը։ Եվ մի անդրադարձ կարճ ևս, դուք ճիշտ նկատեցիք թվայնացման այստեղ եզրույթի հետ կապված, սակայն ուզում եմ նշել, որ սա դեռևս գործընթացի առաջին փուլն է, ինչը ենթադրում է աշխատանքային գրքույկների սկանավորում ուղղակի, հա, այ դրանում ներառված տեղեկատվության թվայնացումը, այսինքն այն տեսքով, որը հնարավորություն կտա մեզ կատարել վերլուծություններ և այլն, սա երկրորդ փուլի խնդիր է։